Ուսուցիչ Արաֆի ժամկետների մեջ չեն տեղավորվում իշխանությունները շատ վաղուց հիմա ի՞նչ պիտի լինի։ Ես ուսումնասիրեմ կասեմ, առաջին օրն է խոսում, մի քանի ժամ։ Տաքսիստները լիցենզավորման խնդիրներից են անթակ խոսում, հնարավոր է փոխվեն։ Դեսա Գարի Բեգլարյանի կառավարման ընթացքում Yandex-ը մտավ եւ փոխեց տաքսի ոլորտը, որը ուղղորդ փոխադրում իրականացող կարուս շուկայի մենեջերը։ Սա լուրջ խնդիրներ առաջացրեց, ինքը առավելացում բողոքում են այս խնդիրը, պատկերացնում եք դուք։ Մոտավորապես պատկերացնում եմ, բայց հիմա պատասխանել չեմ կարող, որովհետև մանրամասն ուսումնասիրեմ եւ ուսումնասիրությունից հետո կհրավիրեմ բոլորովս իրար հետ քննարկենք բոլոր թեմաները։ Վերակառուցումներ եք պատրաստվում ձեռնարկել, արդեն ծրագիր ունեմ, կներկայացնեմ։ Նախարարությունը վերակազմավորում է տեղեկատվական տեխնոլոգիաների, այսինքն ոնց է դա լինելու, վարչությունը լինի, ի՞նչ է լինելու, ոնց է դեռ քննարկման փուլում։ Գագիկ Բեգլարյանից հետո ոլորտը ինչպիսին փոփոխվել է։ Մնացել է ոլորտը։ Մի ժամ է ինչ աշխատում, մի քանի ժամ։ Բայց տեսել եք, չէ՞, ինչպես ձեզ ծանոթ է ոլորտին։ Ոլորտին ծանոթ եմ։ Նորմալ, շատ լավ։ Մշտապես ընդհանրապես ճանաչում են նաև ռուս տելեկոմ ընկերությունների հետ եւ մամուլի տեղակից ինչ հարաբերում են կարեն ամեն վերաբերյալ։ Դա ինչ նշան եւ նաեւ խոսում են ձեր եւ Կարեն Կարապետյանի մտերիմ հարաբերության մասին, ինչը նաեւ պատճառ է դարձել ձեզ նախարարի պաշտոնի նշանակելու համար։ Գիտեք ինչ, մտերիմ հարաբերություններ շատ են հետ կա, դա չի նշանակում, որ ինչ որ մեկի ինչի ուրիշի մասին չեք ասում։ Ում մասին ասենք, օրինակ, այնքան մարդու հետ մտերիմ հարաբերություններ։ Օրինակ, հենց Կարեն Կարապետյանի հետ մտերիմ հարաբերություններ ունե՞ք։ Նորմալ հարաբերություններ, չեմ կարող ասել մտերիմ, նորմալ հարաբերություններ։ Կյանքում ինչքան մարդու հետ եք սովորում։ Մենք չենք, դուք ասում եք։ Դուք կոնկրետ ինչքան մարդու հետ եք սովորում եւ ինչ հարաբերություններ։ Ես հետ բազում չեմ։ Այդ դուք Կարեն Կարապետյանի չեմ կարող ասել, որ Կարեն Կարապետյանի հետ հարաբերությունները շատ ավելի։ Դա եղել պատճառը ձեզ նախարարի նշանակելու։ Կարծում եմ ոչ։ Կարծում եմ ոչ։ Ինչն է գլխավոր դերը։ Ես չեմ կարող ասել։ Հարցը ինձ մի օր։ Ինձ նստած եք եկան ասել դիտում եք։ Առաջարկ եղավ։ Հարավ ծրագիր Հայաստան Իրան երկաթգծի կառուցման ծրագրերը, որոնք տարիներ շարունակ արկախված են մնացել օդում եւ բազմաթիվ գումարներ հարավում ծրագրերի մասնավորապես նստվել են։ Գագիկ Բեգլարյանը միշտ իր օրոքը ստանում էր այդ ծրագրերի կյանքի կոչել եւ այնպես որ կետով ծախսող հայերի մասնակցում են ձեռնարկել։ Նախարարը ինչ բարձր խոսք։ Ասում եմ ուսումնասիրեմ բոլոր այդ հարցերը ինչ որ ծրում են։ Կադրային փոփոխություններ, եթե մարդիկ նորմալ աշխատում են, նորմալ բանջարներին բավարարում են, չի լինի, եթե չեն բավարարի, իհարկե կլինի։ Պրոֆ, եթե չեմ սխալվում, Գագիկ Բեգլարյանը օգնական ունի, ով իր հետ նախարարության իստերի ներկայացել, նա շարունակում է աշխատել։ Դեռ չգիտեմ, ես եկել եմ ոչորթե չէ։ Ռոս Տելեկոմ ընկերության հարցի վերաբերյալ կան դրադառնանք, դա ինչ առնչություն ունի։ Ես եղել եմ հիմնադիրներից մեկը եւ ժամանակին վաճառել եմ Ռոս Տելեկոմին, այն ժամանակ GNC-ի ալֆա էր կոչվում։ Հիմա ես ես ուղղակի տնօրինների խորհրդի անդամ մնացել եմ, ես դրանց հետ եղած պայմանակ։ Շնորհակալ եմ, շնորհակալություն։